Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Խարպետի մեջ հայտնաբերվել է 250 տարվա հացահատիկի ամպար։ Արմեն Սարգսյանը աշխատանքային այցով մեկներ է Ֆրանսա։ Երևանը ընդգրկվել է քիչ զբոսաշրջիկներ ունեցող եվրոպական 20 լավագույն քաղաքներու ցանգին, ըստ CNN-ի։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պաշտպանության նախարարը հայտարարել է Իրանի հետ փանակցելու իր պատրաստակամության մասին։ ԱԱՊ-գիչները քննարկել են Հալեբի փնագելի թաղամասերը։ Թուրքիա մեջ կսաստկանան քրիստոնյաներու հետապնդումները։ Արևմտյան Հայաստանի Խարպետ Նահանգի մեջ հողագործի մը կողմէ պատահաբար գտնված պատմական արժեք ներկայացնող հացահատիկի ամպարը վերցվել է պետական պահպանության տակ։ Քյողացին զայն հայտնաբերել է Թաշտին մեջ հողը վարելու ադեն։ Մասնակետները ուսումնասիրել են բազման գույն քարե և աղացած հողի շաղախեն պատրաստված չրաթիմացկուն շինվածքը և հասել են այն եզրակացության, որ անմոտ 250 տարվա պատմություն ունի և դնդեսության մեջ օգտագործվել է որպես հացահատիկի շտեմարան, այժմ ամբարը կգտնվի թանգարանի մեջ։ Ինչպես տեղեկացրեցին Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերու վարչությանն, Փարիզի մեջ նախագահ Սարգսյանը հանդիպումներ կունենա ֆրանսական շարք մխոշոր ընկերություններու ղեկավարներուն հետ, նպատակ ունենալով քաչալերելու զիրենք այցելելու Հայաստան, ծանոթանալու համագործակցության նոր հնարավորություններուն և գործնական քայլեր առնելու ներդրումներ կատարելու ուղղությամբ։ Գնահատեսվի նաև նախագահի այցը Փարիզի հարավարևմտյան արվարձան հանդիսացող Սևր, ուր Արմեն Սարգսյանը պիտի հյուրընկալվի Մխիթարյան միափանության Սամուել Մուրադյան անունը գրող վարժարանեն ներս։ Ամերիկյան CNN հեռուստաալիքը հրապարակել է եվրոպական 20 ամենակեղեցիկ քաղաքներու ցանգը, որոնց ոչ մեծ թիվով զբոսաշրջիկներ գայցել են։ Եվրոպայի ամենակեղեցիկ քաղաքներու ցանգին ընդգրկվել է նաև Հայաստանի մայրաքաղաքը, որու դեսարժան վայրերը քիչ բացահայտված են զբոսաշրջիկներու կողմէ, գփոխանցե Թերտոտ AM-ը։ Հայաստանի մայրաքաղաքի դեղի թիրքը Եվրոպայի հերավոր արևելյան շրջաններուն կնշանակէ, որ ճամփորդության մեկնողները հաջող զայն բաց կթողեն։ Սակայն ավելի քան 2800 տարվա պատմությամբ այս քաղաքի անցյալը գսկացվի նույնիսկ առանց զբոսաշրջիկներու մեծ խումբերուն, գսվի նկարագրության մեջ։ Նույնին հեղինակները զբոսաշրջիկներուն խորհուրդ կուտան հայկական եկեղեցիի և Երևանի պատմության ծանոթանալ Էրեբունի պատմաճարտարապետական թանգարանին մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պաշտպանության նոր նախարար Մարկ Էսպերը, որն իր պաշտոնին հաստատվել է 3-7 օրը, հայտարարել է, որ Ամերիկա Միացյալ Նահանգները չի ցանկանալ լարվածության հետագա տեղացումը Բարսի ծոցի շրջանին և պատրաստ է փանակցելու Իրանին հետ առանց նախապայմաններու։ Մենք չենք ցանկանալ ինալ իրավիճակի մեջ, երբ կպատահին սատրանքներ, երբ կփռնակրավին նավեր և դեղի կունենան ինչ-որ նման բաներ, և երբ լարվածությունը կխորանա։ Մենք կփորձենք հասնել լիցքաթափման, լրագրողներուն ասել է Espera News.am-ի փոխանցումը։ Մենք կցանկանանք հանդիպել անոնց և խոսել անոր մասին, թե ինչպես կգնանք վերադառնալ փանակցություններուն, ավելացրել է նախարարը։ Լրագրողներուն հետ Espera-ի խոսակցության սղակրությունը դարաձեր է Բենդագոնի մամուլի ծառայությունը, ավելի վաղ Իրանի հետ փանակցություններ վարելու պատրաստակամության մասին հայտներ էին Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը և պետքարտուղար Մայք Պոմպեոն։ ԱՀՊ-ական խմբավորումները քննարկել են Հալեբի փնագելի թաղամասերը, այս մասին վկայ է կոչում է սանակործակալությունը։ Ըստ ոստիկանության հաղորդման ԱՀՊ-ակիցները գիրարել են ականանետներ և ռմբակոծել Հալեբի երկու թաղամասերը, որի արդյունքում զոհվել են 3 վիրավորվել 2 տասնյակ խաղաղ փնագիչներ։ Քնթագործությունը կատարվել է Հալեբի արևմտյան ծայրամասին գտնվող Ռաշիդինի մերձակայքին, որուն հետևանքով Ալ-Համանդիայի և Սեյֆեթ Դաուլա շրջաններուն 3 մարդ զոհվել է, որոնց մեկը 2-ը երեխա և գինը, ասել է աղբյուրը։ Ի պատասխան այս գործողություններուն սուրյական կառավարական ուժերը հրետանային ռմբակոծության ենթարկել են ԱՀՊ-ակիցներու այդ թիրքերը, որպես արդյունք ոչնչացել են քանի մհրտիրային գայան և ԱՀՊ-ակիցները դվեր են մարդկային կորուստներ, գհաղորդե Իզվեստիա Թերթը։ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի և անոր իսլամիստական գուսակցության իշխանության քալով Թուրքիան աստիճանաբար հերացավ արևելքի և արևմուտքի միջև կամուրջ հանդիսանալու իր պատմական թիրքեն և սաստկացուց քրիստոնյաներու հետապնդումները, գսվի միջազգային քրիստոնեական կոնցերտի կատարած վերլուծության մեջ։ Հունիսին Ամերիկա Միացյալ Նահանգներու դավանանքի ազատության հանձնաժողովը կոնգրես են ներս լսումներ անցուց Թուրքիո մասին, որոնց ընթացքին հանդես եկան շարք մահայտնի վերլուծապաններ։ Թուրքիան երկար ժամանակ ամենաչափավոր մահմեդական երկիրներ էր, սկալի գերոնական փոքրամասնություններով, բայց անոնց թիվը գդրու կրճատվեցավ վերջին տասնամյակներուն, քանի որ շատերը կփախվին աջող հետապնդումներուն։ Մուստաֆա Ակեոլը Կատոնի համասարանեն կոնգրեսին ասել է, որ արդարություն և զարգացում գուսակցությունը ազատության ուղղված բարեփոխումներ են անցում կատարած է, որպեսի դառնա գամայական և միահեծման իշխող գուսակցություն, որը ամեն քարիդակ գտեսնե արևմուտքի ու անոր երևակայական 5-րդ շարասյուներու թավադրությունները։
Նմանատիպ իրավիճակ կդիրե նաև բռնակրված Արևմտյան Հայաստանի մեջ, սակայն դարբերություն կրոնական հետապնդումներու այնտեղ գոչնչացվի բնիկ ժողովրդի մշակութային և պատմական ժառանգությունը։ Լավագույն վարակային կբաբանվին հատուկ ընդեկեղեցիներ անոնք ալմիան սպասաշրջիկներու հոսքը ապահովելու համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար Փլփուլն եկավ ստեղծագործությունը։ Հայաստանի պետական հեռուստադեսության բաժնական գայքեր չեն, մնացեք խաղաղությամբ։